Հայրենիքի հետ կապն ավելի ամրապնդվում երաժշտության միջոցով։ Հայկական բարեգործական ընդհանուր միության երաժշտական Հայաստան ծրագիրն արդեն 4-րդ տարին այս կարգախոսով Սփյուռքահայ երիտասարդներին ծանոթացնում է հայրենիքի և հայրենի մշակույթի հետ։ 9 մասնակից Կանադայից, ԱՄՆ-ից, Սիրիայից, Լիբանանից, Ֆրանսիայից և Ճապոնիայից 3 շաբաթ մասնակցեցին դասախոսությունների ու անհատական դասընթացների, ծանոթացան հայկական երաժշտության պատմությանը միջնադարից հոգևոր դասականից մինչև ջազ։ 3 շաբաթ անց ծրագրի ավարտին երիտասարդները գիտելիքներն ամփոփում են գալա համերգով, նրանց ելույթին անհամբեր սպասում են նախ ուսուցիչները։ Սա իմ կարծիքով շատ մեծ փորձ է նրանց համար, քանի որ ծանոթանալով միասից արվեստին հասկանում են իրականում թե ինչպիսին է հայ արվեստը, ներկայացնում երաժշտական արվեստը։ Եվ իմ կարծիքով դա մեծ դեր է տալու նրանց ապագա ստեղծագործական կյանքի համար։ Ռուբինան Սիրիայից է ու նվագել է պրոֆեսիոնալ նվագախմբում։ Հայկական երաժշտությանը ծանոթ էր, բայց ոչ խորությամբ։ Դասընթացների շնորհիվ գալա համերգին ներկայացնում է ամենաերկար ու տպավորիչ ելույթը՝ Արամ Խաչատրյանի ջութակի կոնցերտ փոխադրված ֆլեյտայի համար։ Երբ որ հայ ես, չես գնա հայկական մուսիկի մասին չի լսել, բայց անշուշտ ոստե ավելի խորը մտանք, ավելի խազերու մասին լսեցին, Կոմիդասի մասին, Խաչատուրյանի մասին, Սպենդերյանի մասին, ամեն ծանոթացանք ավելի խորին դացին։ Ոստե ամեն ինչ, որ կսորվինք, անշուշտ դեռնից կմնա և ավելի թաչ կավելնա հայկական թաչ մուսիկի վրա ստա։ Ծրագիրը բաց է բոլորի համար, անկախ ազգությունից և երաժշտական գիտելիքների մակարդակից։ Բացի դասընթացներից ծրագրի մասնակիցները շրջագայել են, եղել թանգարաններում, ջազակումբներում, բաց չեն թողել երաժշտական ոչ մի երեկո։ Նրանցից ոմանք առաջին անգամ են Հայաստանում, հիմա արդեն նույնիսկ խոսում ու երգում են հայերեն։ Համերգին էլ ներկայանում են ուսուցիչ աշակերտ դուետով, կատարում Կոմիտաս ու խոստանում, որ սա դեռ սկիզբն է։ Մենք շատ ուտելմաց ակեցքանները, այսինքն այս պրոջեկտի շրջանակներում և անպայման կապը կպահպանվի հետագայում, որտեղ դա սկիզբն է համագործակցության, հետագայում արդեն էլի համագործակցեն, ես շատ եմ գնում Բեյրութ, կանցում եմ Ռաֆինել, գա ստեղ։ Գալա համերգի ավարտին Հայաստանից հեռանալուց առաջ երիտասարդ երաժիշտներին սպասվում է ևս մեկ հաճելի անակնկալ։ Մենք իրենց շնորհակալություն ենք հայտնում, հաջողություններ ենք հայտնում և իրենց համար կազմակերպել ենք մի փոքր ընդունելություն միջոցառում, որտեղ հրաժեշտի երեկո են կազմակերպել։ Ես վստահ եմ, որ նրանց կապը կշարունակվի, հենց դա էլ ծրագրի իմաստն է, որ նրանք իրենց կապը մայր հայրենիքի, Հայաստանի և հայ մշակույթի և հայ երաժշտության հետ շարունակական լինի։ Անցած տարիներին ծրագրի շրջանակում Հայաստան այցելած երիտասարդներից ոմանք ստացել են աշխատանքի առաջարկներ տեղափոխվել Հայաստան և շարունակել ծավալել իրենց երաժշտական գործունեությունը հայրենիքում։ 3 շաբաթյա հագեցած ծրագրից հետո մասնակիցները կվերադառնան իրենց երկրներ, տանելով լավագույն տպավորություններն ու հայկական երաժշտության հնչյունները։ Էսթեր Մեսրոպյան, Արմեն Գևորգյան, Առնյուս։